Չէ, գերիանցը խաղացի տոլկայի։ Հները կերի ժամանակ չնորավորեցի անցած մարդում, թե իմ ողում չնորավորը, դա իմ մեկտենիք իշխարն էի, մտացն էի, բայց չնորավորեցի, ամենան մետը շնորավորեցի։ Ես միշ գեղեցիք ենիք, ֆուտբոլ ես հստակ կարող եմ ասել, որ ոչ ոքի խաղ չէ։ Ունենք բաց այդ առավելություն, թե գոլային պահերը, թե տարածքային չկարողացան հաղթել, բայց սա ֆուտբոլա։ Փոփոխություններ ունեցին խաղի մեջ, թե տեղափոխություններ ֆուտբոլիստների, թե ինձ ֆուտբոլիստների միջև փոփոխություն, այսքան դրական արդյունքի չբերեց, որովհետև ավարտել 0-0։ Շատ խաղի արդյունքից, իսկ ամենի աշխատանքի համար կատարված խաղի ընդհանուր որակից տրամբեր շնորհակալություն հայտնեցի, որ իրոք գեղեցիկ ֆուտբոլ ցուցադրեցին, նա նաև որ ավելի արագ էին խաղում, քան անցյալ երկու խաղը։ Հարցեր։ Պարոն Ոսկան, իմ երկրորդ խաղակեսի վերջում հատկապես մի դարպասի խաղ եմ ընդհանում, անընդհատ գրողում էին, միգուցե հարցակվողները խնդիր ունեն ճիշտ հարվածելու կամ փոխհամաձայնության, ինչ-որ բան է ամեն դեպքում չէր ստացվում հարցակվողը։ Ինչ-որ մի բան պակասում, ոչ թե հարցակվողի խնդիրն անցնելու, եթե չունենային գոլային պահ, ես համաձայն կլինեի ձեր, բայց ունեցան գոլային պահ, չի օգտագործեցին դա գոլային մարդը, կարելի ասեմ, աստղեր մի մեծ լիցել են խաղ, ուղղակի պետք ասեմ, ոչ որ ֆուտբոլային ես չեմ հավատում բախտի ֆուտբոլային, բայց իրոք ես գործում կա ինձ ամենայն դեպս ու մեր թիմի մի քիչ աջակցություն ապեց, ինչ սպարտում է ֆուտբոլային արտադրքով, ամեն ինչ լավ կլինի, արդեն ախտամատ է կլինի։ Իհարկե, եթե գոլ չեն խփում, դա դժգոհելու առիթ է տալիս, որովհետև հարցակողները ունեցան բացահայտ գոլային պահեր, բացահայտ չխփեցին, բայց չեմ ուզում ոչ մեկի մեղադրեմ ֆոնդը։ Հարցեր։